Ձեր հարցերի միակ պատասխանը, ամեն մի հարցունի միտ պատասխան։ Այսօր փորձենք գտնել ձեր հարցերի պատասխանը և ձեր ջուր ծեծելը ինձ համար անհասկանալի է։ Եվ պետք է հասկանաք, որ ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան, հարց համար առաջին։ Ինչու է ԱՄՆ-ը ակտիվացել հիմա մեր տարածաշրջանում և ինչու է հայրիս օգնում։ ԱՄՆ-ը չի ակտիվացել մեր տարածաշրջանում և մեր տարածաշրջանում հայերիս գտնվելու իմաստը և որպես հայ ազգ և որպես բաժանարար, ահա այսպես, թույլ չի տալիս, որպեսզի այս ոչխարները, այս ոչխարները և սրանք բոլորը միանան իրար։ Սրան ցանկություններ, այսպես նույնիսկ մինչև Լեհաստանով այս ամենը միացնեն իրար, այստեղ Ռուսաստանը լարիվ, այսպես միացնեն իրար, և իրենց համար լինի մի մեծ իշխանություն, և հետագայում ըստ անգլոսաքսերի նրանք այս մասի ցարցակում էին սրանց վրա, կենտրոնական մասում իրենք բունկերներում մնում, թեկուս ամբողջը վերանային, և արձակում աշխարի վրա։ Դրա համար այս օրերին անգլոսաքսերի կողմից, թե ԱՄՆ-ից, թե նաև Միացյալ Թագավորություններից ինչում են այն, որ պետք է վերադառնալ նախնական դիրքերի և այս սահմանը այսպես պետք է լինի և չպետք է կարողանան սրանք իրար հետ միավորվել։ Ահա դա է պատճառը, որ պարզ հասկացնում են Հայաստանում Հայաստանի ոչխարներին, որ հասկացեք ով է աշխարի տերը։ Դեռ 2000 թվականներից, նույնիսկ 98-ական թվականներից, միգուցե այդ ժամանակ այդքան էլ չունեիք կոմպյուտերային և ինտերնետային հնարավորություններ, այդ ժամանակներից ես արդեն թողարկում էի ֆիլմեր, որ ով է իրականում աշխարհի տերը 3000 տարուց ավելի, և որոնք խլելով մեզնից, պետք է անմիջապես մենք մեր կապերը հաստատենք դրանց հետ, ոչ ռուսներ, ոչ ֆրանսիացիներ, ոչ այլն, այլ անմիջական կապ։ Եվ 14-13-ից սկսած, երբ որ նաև Սերժը հանդիպեց ԱԺՄ-յան Անգլիայի թագավորին, այդ ժամանակվանից ասել են, որ անմիջապես նրա հետ կապը հաստատեք, թեկուս ամերիկյան բարձրաստիճան հյուրեր, որոնք նամյոկով խոսել են, նրանց հետ կապը, խզեք կապը Ռուսաստան և այլն։ Ռուսաստան այդպիսի երկիր ընդհանրապես չկա և չէլ եղել և չէլ ճանաչվել, չէլ ճանաչվելու։ Սա մի խառնաշփոթություն է, երբ որ անգլոսաքսերը սրանց ստեղծեցին միայն նրա համար, որպեսզի սրանք կարողանան միացյալ ձևով, ինչպես նշել եմ միշտ, հումքը ուղարկել Եվրոպա և աշխարհային մասերը, որտեղ անգլոսաքսերը ցանկանում են։ Եվ այսօր նորից այս հզոր տարածությունը դարձել է հումք մատակարարող երկիր, որը համաշխարհային արտադրանքի 2%-ն է տալիս, որը իրենից ներկայացնում է միայն հումք։ Ինչու ԱՄՆ-ը Նիկոլին չի փոխարինում։ Հարցը տրվել այսպես, քանի որ ունեն 1000 հոգի դեսպանատանը և գիտեն, որ Նիկոլը Լևոնի դրածոն է և Կրեմլյան կամակատար, ինչու չեն նրան փոխարինում։ Նիկոլին չեն փոխարինում մի քանի պատճառներով։ Նախ, չեն գտնում այն մարդկանց, որոնցով փոխարինեն, և միևնույն ժամանակ սա այն ժամանակը չէ, որ Նիկոլին փոխարինեն։
Ինչպես ռուսներն են անում, այնպես էլ նաև անգլոսաքսերը, եթե բոլոր պատմությունները լավ ուսումնասիրած լինեք, նրանք նախ հետ են քաշում, իրար կոտորել ոչնչացնելուց հետո նոր իրեն գալիս են հաղթական դրոշով և օգնում տվյալ երկրին։ Եվ միայն, քանի որ Զանգեզուրը այսօր շատ անհրաժեշտ է նրանց, նրանք դրա համար կատարում են նա, որ ցանկացած ձևով, նույնիսկ ամենաբարձր աստիճաններով հաղորդում են իրենց ցանկությունները։ Երկրորդը 4 տրիլիոն ԱՄՆ դոլար են տարել այս 4 սրիկաները և բազմաթիվ սպանություններ երկրի քանդում, համաշխարհային սրանք հանցագործներ են հանդիսանում և 31,000 մլիցա, ոչ թե ոստիկան, մլիցա միայն Երևանում կա, դատավորներ և մեդիա, այդ բոլորին վճարում են իրենց կովքը անելու համար։ Դրա համար նրանք նախ սպասում են այդ պահին, որից հետո նոր հաշվեհարդար կտեսնեն այդ ոչխարների հետ։ Սրանց կարծիքով նրանք պետք է փախչեին կամ Ռուսաստան, կամ Թուրքիա, բայց եթե Հայաստանը չլինի, կրկնություն չլինի ասելը նախորդ ֆիլմերում, ապա անգլոսաքսերին ընդհանրապես թուրքերն ու ազերիները այս տարածաշրջանում պետք չեն։ Եվ Պուտինի հրահարածը, որ միացյալ երկիր կազմենք առաջին հարցում, որպիսի միանան և Էրդողանն ու Պուտինը համաձայնվել են սրանց էլ քաշել իրենց մեջ, սա անընդունելի անգլոսաքսերի համար, սա երբեք չի կարող տեղի ունենալ։ Դրա համար նրանք նախ Նիկոլին և Նիկոլականներին տվեցին իրենց ցանկությունները շատ գրագետ և նուրբ ձևով, այդ մասին նույնպես կխոսենք, որպեսի հասկանաք։ Եվ նրանք լավ էլ գիտեն Նիկոլն ով է, սա ով է և սրանք ով են, և նույնիսկ ազգությամբ այս շորսն էլ ով են, իրենցից ինչ են ներկայացնում, որքան գումարներ են ստացել, և միևնույն ժամանակ այն հարցը այստեղ, թե անգլոսաքսերը ինչի չեն բարձրացնում Կանադայում կամ Ամերիկայում Նիկոլի միլիարդների մասին, թեկուզ սրանց Ռուսաստանում կամ սրա Լակոտի միլիարդների մասին։ Այդ մասին նրանց պետք չէ, քանի որ Հայաստանից տարվել է 4 տրիլիոն ԱՄՆ դոլար, և 17 թվականից ես ասել եմ, և ասել եմ, ասեք այս ոչխարներին այդ ֆիլմերը դիտեն, ավելի լավ էր հերոս դառնային և Հայաստանում ներդնեին այդ գումարները, քան միևնույն է այդ օֆշորներում և այլ տեղ տներ և այլն, ինչպես ռուսներին են կատարում, նույնը սրանց վերցնելու են և հետո գնդակահար են հենց իրենք, միգուցե սրանց հայերիս ձեռքով։ Եվ դրա համար Նիկոլին թողնում են, ոչ թե թողնում են նաև նրա համար, որ Նիկոլը կատարում է իրենց սրահանգները, այլ նրանց պետք է Հայաստանում հասուն և խելացի ասկ, ոչ թե անասուններ կամ կարելի ասել անտարբեր մարդիկ, որոնց հեչ պետն էլ չէ, թե իրենց երկիր ինչպես է Նիկոլը կտոր-կտոր տալիս ազերիներին և ռուսներին, ազերիներին ռուսների հրահանգում։ Եվ նախորդ ֆիլմում և վերջի մի քանի ֆիլմում, երբ որ ասեցի ժամանակ չունեք, այդ ժամանակը հենց այդ մասին էր, որ տեղի ունեցավ և այս 200 զոհը մենք ունեցանք։ Եվ դրա համար դիմում եմ այդ զոհերի ծնողներին, ընդհանրապես բոլոր հայ ծնողներին, եթե դուք իրոք հայ եք, ապա դուրս եկեք միասին փողոց և վերացրեք այդ շանտախտը։ Հիմա էլ կասեք, որ մենք քիչ ենք, ոստիկանները շատ են, դրա համար շենքերից, ամեն տեղից գցեք վառված շշեր և այլն ոստիկանների գլխին,
որ նրանք փախչեն, նրանք այսպես թե այնպես փախչելու են, նրանք եւ որ ձեր ձեռքին ոչինչ չկա, նրանք իրենց հզոր են զգում այդ դեղերի ազդեցության տակ, իսկ հակառակ դեպքում նրանք փախուստ են դիմելու եւ նույնիսկ սրանց ոտնատակ տալով են փախչելու։ Մյուս հարցը, ոստիկանը, որը խմում է այդ հաբը, ինչ կլինի նրա հետ, գրել է ոստիկաններից մեկի կինը, Անահիտ Միրզոյան, եւ գրել է, որ իմ ամուսինը ճիշտ է ասում, տարօրինակ է պահում, բայց ես բոլորի գլուխը կթաղեմ, որ իմ երեխաների հորը, հոր հետ հանկարծ ինչ-որ մի բան կկատարվի։ Տիկին Աննային կարելի է ասել էսպես, և մյուս տիկիններին, որոնք նույնպես մի քանիսը մեր մհերի և Սուրենի մոտ բազմաթիվ աղմուկներ են բարձրացել, քանի որ ֆիլմը հիմն է, ես եմ պատասխանում այդ բոլոր հարցերին։ Ձեր երեխաների ապագան հենց ձեր այս կեղտոտ տականքներն են ոչնչացրել, ոչ թե ոչնչացնելու են նրանք, ովքեր սրանց սատկացնելու են։ Միևնույն է, սրանք ոչ ձեր երեխաներին են պահելու, երբ որ թուրք եկա, ոչ էլ ձեզ, իրենց աչքի առաջ թուրքը ձեզ բռնաբարելու է և ձեր երեխաների գլուխը կտրի։ Դրա համար խելքներդ գլուխներդ հավաքեք Հայաստանում, սրանք կործանված տականքներ են։ Ինչպես Պուտինն է մի հանդիպման ժամանակ ասել ներքին գործերի մինիստրին, этих щенков надо два раза увеличивать. Այդ շնիկների շան թուլեքին պետք է երկու անգամ ավելացնել, ինչ-որ մի տեղ Կրեմլի շրջակայքում։ Այսինքն այնտեղ նույնպես այդ հաբերի տակ են, և եթե նայում եք այս դատարկապորտ լակոտներին, սրանք ոչ մի բանի ընդունակել չեն, սրանք ոչ սաման են պահելու, սրանք ոչ իրենց տունն են պահելու, ոչ էլ հայրենիք, սրանք ավելի կործանված են, քան նարկոմանները կամ այլ թեկուս ԼԳՏԲ-ը ասում, ինչ եք ասում, քան դրանք կամ ալկոհոլիկները։ Իմիջելոց նարկոմանները ինչ-որ տեղ ավելի բարձր են, քան սրանք բոլորը միասին վերցրած, քանի որ այդ դեղի ազդեցության տակ սրանք միայն կատարում են այն հրահանգը, որ որպիսի նորից ստանան դեղը, քանի որ այդ դեղը մթագնում է նրանց ուղեղը և մտածելու փոխարեն նրանք միայն կատարող են։ Մտածեք այսպես, որ երկու կողմից ցանկապատը և անասունին գցել են, որպիսի նա գնա, հետ դարձի ճանապարհ չունի, միայն առաջը, նույնը սրանց այդ դեղի ազդեցության տակ մոտավորապես նման ազդեցություն է թողնում սրանց վրա, և սրանց ուղեղը այնքան է արդեն վնասված, որ սրանք մինչև այդ դեղը չլինի, նրանք չեն կարող գործել, և սրանից հետո նորից եթե նույն տիպի մարդիկ եկան, թեկուս թուրքերը, նրանք հենց իրենց ընտանիքն են թուրքերի առաջ կոտորելու։ Դրա համար ամենավտանգավոր տականքները սրանք են, որոնց սրանք իրեն 4 միլիարդից 200 միլիարդ դոլար այս 30 տարվա մեջ միայն ներդրել են, որպեսզի սրանք իրենց հետևը պաշտպանեն։ Ինձ թվում է սա ամենավտանգավոր հարցն է և հասկացաք բոլորդ։ Պուտին, եթե մենք նայում ենք Պուտինին, այսինքն Պուտիններին, Պուտինները տարբեր են, բայց Պուտինը իբր Պուտինին այս օրերին ցանկանում են հեռացնել, որպեսի ատոմային զենքչ օգտագործի, ինչպես նախորդ ֆիլմերում, մի քանի ամիս առաջվա ֆիլմում ասացի, Պուտինը դա դիտմամբ է տարվում այս պատերազմները Ուկրաինայում, որպեսի օգտագործի ատոմային զենքը, քանի որ նա անգլիական լրտես է, և նա դա պետք է կատարի մի քանի ուղություններով, բացի Հայաստանից։ Իսկ եթե ռուսները
գտնում են, որ իրենց համար հայերը և գիտության տեսակետից և իրենց թիկունքին կանգնած ազգին, ապա նրանք ամենաքիչը 3 ատոմային ռումբ պետք է գցեն Թուրքիայի և Ադրբեջանի վրա։ Հակառակ դեպքում արդեն գաղտնի հայտարարությունների միջոցով մեր ռուսական անուն ազգանուն կրող հայերը հայտարարել են, որ ավելի սարսափելի բաները սպասում են միայն հրահանգին, արքայից արքայի հրահանգին։ Եվ այս ամենը, ինչ կատարվեց նաև Պուտինի գլխին, որ ոչնչացվեց այդքան զորք Ուկրաինայում և ռուսական այդքան տեխնիկա ոչնչացվեց, դա ռուսական անուն ազգանուն կրող մեր հայրենակիցներն են և միևնույն ուկրաինական անուն ազգանուն կրող մեր հայրենակիցները, որոնք ստեղծեցին Ուկրաինայի պաշտպանությունը և միևնույն ժամանակ Ռուսաստանի պարտությունը։ Դրա համար հին ազգերին մոտ չեն գալիս, այդպես ինչպես այս ոչխարը կատարեց և իր կարծիքով նա պետք է վերցներ աշխարը իր ձեռք, նույնիսկ դրան են կասկացում անգլոսաքսերը։ Եվ եթե մենք վերցնում ենք Ռուսաստանը, Ռուսաստանի վերջը ըստ անգլոսաքսերի լինելու այսպիսին, նաև սա է ձեզ հարկավոր որպիսի հասկանաք։ Ինչպես նշել եմ, հնարավոր է Ուկրաինային այսպես միացնեն մի մասը, մինչև Սոչի, և Սոչի և Հյուսիսային Կովկասը միացնեն Վրաստանին, և սա նույնպես այսպես միացնեն Վրաստանին ըստ անգլոսաքսերի, իսկ մեզ մեր իրական տարածությունը տան։ Նաև այստեղ հնարավոր է այս մասը նաև Ղազախստանին միացնեն։ Կա 4-5 տարբերակ, 4-5 քարտեզներ, որոնց մասին ես խոսում եմ։ Ռուսներին թողնում են այսպես, և սա շվեդներ, նորվեգների մեջ են բաժանում։ Այս մասը առաջ մտածում էի, որ չինացիներին կտան, չինացիներին տալիս են միայն այսպես, այս մասը Ամերիկայի Միացյալ Նահանգներին, այս մասը Կանադայի։ Ամենահավանական տարբերությունը դա է, թե ինչպես են բաժանելու Ռուսաստան։ Եվ դրան շատ մոտ է կանգնած Պուտինը, որպեսզի այդ հրահանգը ի կատարածի։ Իսկ Ռուսաստանի գեներալիտետը մտածում է այսպես. Մոտարապես այս մասերում կամ այս մասերում պահկվել և ոչնչացնել այս շրջապատը բոլորը։ Եվ դրա համար Պուտինին ԿԳԲ-ի արխիվներում այդքան պինդ հսկողության տակ է և հնարավոր է, որ ատոմային պատերազմը մոտ օրերս արդեն հոկտեմբերից արդեն սկսվի։ Դրա համար Ռուսաստանի հայերին հիմնականում և Ուկրաինայի հայերի մեծ մասին խորհուրդ է տրվում, որպեսզի ծախեն իրենց ունեցվածքը, թեկուզ ժամանակավոր տեղափոխվեն Մոնղոլիա, չեմ ասում Ղազախստան, միայն ասում եմ ժամանակավորապես այս Սիբիրից այս կոմ տեղափոխվեն Մոնղոլիա և նրանց էլ ասել ժամանակավորապես է, իսկ եվրոպական մասին վերադառնալ Հայաստան կամ անցնել Եվրոպա։ Սա լինելու է շատ արյունոտ և ցավոտ պատերազմ, դրա համար չասեք չենք իմացել և մի մասն էլ, թեկուզ իմ բարեկամների մի մասն էլ մտածում են, որ Պուտինը անհաղթահարելի է, որը վերջացած կապիկի, ուրիշ ոչինչ։ Այն մասին, որը այս տականքների մասին էի խոսում, այստեղ, որ գալիս են անգլոսաքսերը և ամերիկացիները ասում իրենց խոսքը, եվրոպական խոսք,
Երբ որ Պուտինն է հրավիրում Նիկոլին կամ Ալևին իրենց մոտ, Նիկոլն է լավ գիտի Սերժնել Ռոբերտ Լևոնն էլ, որ հայոյանքով սրանց միշտ դրել են իրենց տեղը նրանք։ Բայց անգլոսաքսերը օգտագործում են բարձրագույն կուլտուրա, հատկապես այդպիսի զրույցների ժամանակ, և թե Հայաստան ժամանակ, և թե Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և նաև Մեծ Բրիտանիան թագուհուն մահից հետո նույնպես հայտարարեց, որ հայերը և ադրբեջանցիք պետք է վերադառնան նախնական դիրքերի։ Սա ոչ թե ասում են նրա համար կամ Ամերիկայի այդքան բարձաստիճան հյուրեր գալով կամ բարձաստիճան մակարդակով Հայաստանին ընդունելով, սա ոչ թե նրա համար էր, որ հայերը այսօր էլ կասկածեն նրանք կօգնեն թե չէ, այլ նրանց խոսելու ձևն է այդպես. Մենք ձեզ կօգնենք, կտանք էս, Սպալիկ ջան, մի 10 միլիարդ էլ կրպանները կդնենք, այդպիսի խոսքեր նրանք չեն օգտագործում։ Ոչ թե սա դիպլոմացիայի խոսակցության ձև է նաև, սա նաև այն ձևն է, որ իրենք միայն ասում են, ինչպես լավագույն ուսուցիչը կամ լավագույն ղեկավարը ասում է, բոլորդ նստեք ձեր տեղերը և աշխատեք, և ոչ ոքի վրա չնայելով գնում նստում իր տեղը։ Հետագայում տեսնում են, որ աշխատավարձները կտրվել են, մի քանիսը հեռացվել են աշխատանքից, բունտ են բարձրացնում, և նա նորից շատ համեստ ձևով ասում է, այս սրա համար է կատարվել, խնդրեմ փաստերը։ Հիմա նույնը Հայաստանին նրանք տվել են այն երաշխիքը, որ դու կատարիր նա, ինչը մենք ցանկանում ենք, ինչը մեզ համար դա կարևոր է, եթե դու էլ չկատարես, մենք կատարելու ենք դա։ Հնարավոր է նաև Հայաստանը ժամանակավորապես անցնի Իրանի տիրապետության տակ կամ հյուսիսը Վրաստանի, հարավը Իրանի, քանի որ այդ ոչխարի պատճառով հնարավոր է 20-30 տարի միգուցե ավելի նաև մենք մեր երկիր իրականում կորցնենք, միգուցե նաև անվերադարձ։ Դրա համար օր առաջ պետք է այդ տականքին հանել, և Նիկոլին հանելու ձևը ինչպես հանենք, երբ որ նշում եք, որ կան նաև այդքան ոստիկաններ և ՖՍԲ-ն է պաշտպանում սրանց այս ոչխարները։ Նիկոլին պետք է տալ դատարան, միևնույն ժամանակ Եվրոդատարան, անմիջապես արագ տեմպերով, և պարզվել, որ Նիկոլը դեղերի ազդեցության տակ է և հոգեկան հիվանդ է, այդքանը բավական է, որպեսզի Նիկոլին հանեն, եթե իրոք ցանկություն ունեք, իսկ եթե միայն ոչխարի պես պետք է հաճակ և իբր միտինգներ եք կատարում, դա Հայաստանին օգուտ չի բերելու։ Հայերի մակրազարդում, որից հետո Հայաստանը անցնի Վրաստան Պարսկաստանի միջև կիսվի, թե Հայաստանը մնա երկիր, այսպես թե ինպես այս բոլոր ՀՀՇ-ը, ՀԿԿ-ը, ԵՐԿ-ը, այս բոլորը ուդարի տակ են, քանի որ այդ 4 միլիարդը ինչ-որ տոկոսներով բաժանվել այս բոլոր ոչխարների մեջ։ Միգուցե այստեղ այդ նկարները չեն, որտեղ բոլորը պետք է լինեին, բայց ՀՀՇ-ը, ՀԿԿ-ը և ԵՀԿ-ի բոլոր այդ սրիկա անդամների միջև։ Դրա համար նախ հասկացեք, կամ վերադարձրեք այդ գումարները արագի մեջ ամերիկյան զենք եք գնում, կամ այսպես թե այնպես ձեր ճակատագիրը արդեն Անգլիայում որոշել են, թե այս տականքի ինչ ճակատագիր պետք է ունենա, մնացածը ինչ։ Եվ ես ավելին չխոսեմ, Արամ Սարգսյանը Հայելիում պարզ խոսեց, թե իրականում ով է սա, ես իմ համարյա բոլոր ֆիլմերում սրա մասին խոսում եմ, և Վազգեն Մանուկյանն էլ իբր ասաց, որ նա այսօրվա աշխարհից շատ հեռու է։
դուք այլևս ընդհանրապես ժամանակ չունեք եւ անգլոսաքսերը դիտում են միայն ձեզ, թե կարող եք ինչ-որ բան կատարել դուք ինքներդ ձեզ համար, թե ոչ։ Առաջին հերթին պետք է ոչնչացնել սրան եւ առաջին հերթին Նիկոլին ստիպել հրաժարական տա եւ միանգամից կառավարությունը վերցնեն ազգայնականները իրեն ձեռքը։ Հակառակ դեպքում երկիրը կամ բաժանվելու է, կամ այդտեղ հնարավոր է երրորդ տարբերակը նույնիսկ քրդերին բերեն։ Եվ չորրորդ ամենաքիչ հավանական տարբերակը Թուրքիայի թուրքացած հայերին կամ քրդացած հայերին բերեն այդտեղ, և ինչ-որ երկրին նոր անուն տրվի։ Այդ ամենից խուսափելու համար ես այսօր ավելի լուրջ, քան երբեք չեմ ասել ձեզ։ Այդ ամենից խուսափելու համար պետք է նախ սրան և հետո անմիջապես սրան տալ Եվրոդատարան և միանգամից դուրս գալ միտինգների, որ սա ինքը ադեկվատ անձնավորություն չէ, և միանգամից նրան զրկել կառավարությունից և կառավարությունը վերցնել ազգայնականների ձեռքը։ Այսօրվանից ավելի վատ իրավիճակ չկա, և թուրքերն ու ազերիները սպասում են, որ Ռուսաստանը տապալվի, այդ դեպքում նրանց ըստ Պուտինի հետ իրենց խաղի տվյալների իբր այսքանը պետք է վերցնեին իրենց, բայց ըստ Էրդողանի ցանկության և թուրքերի ցանկության նրանք ցանկանում են այսպես վերցնել այս ամենը իրենց ձեռքը։ Եվ այն մասը թողնել, այսպես վերցնել իրենց ձեռքը։ Սա էլ նրանց ցանկությունն է։ Այստեղ կրկնակի եռակի խաղեր են խաղում, և դրա համար ասում եմ, այսօր մենք ժամանակ այլևս չունենք, և այս ոչխարին միակ ձևը դա է, որպեսզի այս ոչխարը ոչ ադեկվատ է, ինքը հոգեկան հիվանդ է, այդ ամենը փաստացի կա, և բժշկական ստուգումից հետո անմիջապես նա պետք է կառավարությունը հանձնի իրական հայերին ամբողջ իր կազմով հեռանա։ Այսքան է, և մեկ մտածի, որ եթե անգլիացի կամ ամերիկացի գալիս են, նրանք ձեզ օգնելու են, նրանք պաշտպանելու են իրենց շահը, իրենց շահն է, որպեսզի այս տարածությունը չանցնի ազերի, թուրք, ռուսների ձեռքը, մեր Հայաստանը, որից հետո թե այնտեղ նրանք ումբ կդնեն, եթե դուք ցանկություն չունեք ապրելու կամ կռվելու, ապա կդնեն մեկ ուրիշի։ Սա այս բոլորը փաստեր են, որոնց մասին ես այսօր ասեցի, և ընդհանրապես այժմ այլևս ժամանակ չունեք։ Մեկ, երկու օր ամենաշատը մեկ շաբաթվա ընթացքում արագ պետք է լուծեք, այսօրվանից սկսած այսքան։